Առաջի հարցը խնդրում եմ ձեր մոտ նշեք, էլի ինչ գումարի ներդրում պետք է լինի 5 գումարացերնդի սարքավորներ բերող կազմակերպությունը ուզում է ներդրում կատարել, որ դուք որպես նախարար կամ նախարություն համապատասխան ստորաբաժանումները ձեր ուղեկցեն այդ ներդրմանը, որովհետև այսօր մենք խնդիրներ ունենք, երբ որ ներդրողների շատերը չեն հասկանում, որ իրենք ազատ կարող են Հայաստանում գործել, արտադրել, տարածքներ գնել, շինարարություն անել, սարքավորում ներկրել, արտադրանք տալ, արտահանել, սա շատ եմ ուզում, որ հնչեցվի, որ էկոնոմիկայի նախարարությունը ինչ աստիճանի կարող է տեղ։ Սա մեկ, երկրորդ կարևոր հարցը, դուք տարբեր ժամանակներ, տարբեր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություններ դիմում են կառավարությանը, որպեսզի ավելացած արժեքի հարկը զիջվի։ Այդ բավականին մեծ գումար է, այդ գումարի սարքավորումները դուք հաշվարկում եք, ինչ կարգի հավելյալ արժեք են ստեղծում տարվա կտրվածքով Հայաստանի Հանրապետություն, ու ինչ պետք է ստեղծեն ապագա մեկ տարի, որտեղ գալիս է սարքավորումը, հիմա ձեր բաժինը հաշվարկել է, այդ սարքավորումը պետությունը զիջեց, կարող ես պետք է 3 հատ տեն սարքավորում պետությունը տա այդ ընկերոջը կամ այդ կազմակերպությանը, ասի գնացեք ավելի շատ արտադրեք, սա էլ որպես կարևոր հարց։ Ինչ ծրագրեր ունենք, որ մենք ներմուծումը փոխարինենք մեր արտադրանքով, այս ինչ ապրանքը պետք չի ներմուծվի, մենք դրա սարքավորումը ունենք կամ չունենք, այդ սարքավորումն է պետք բերել, որպեսզի էլ չներմուծեն, այլ մենք արտադրենք, և ցանկը այն ապրանքների, որոնց մեջ չի մտնում գազը, որոնց մեջ չի մտնում ծխախոտը, չի մտնում ոսկերչությունը, ադամանդագործությունը, դուք ընդեղ 2 անգամ ադամանդ նշեցիք, ադամանդ չի, մեկը ալմազը, մյուսնը ադամանդ, երբ որ արդեն վերամշակման նոր դառնում է ադամանդ, որտեղ այդ ելքու մուտքի առումով Ռուսաստանի Դաշնությունից Հայաստան ադամանդ չի գալի, գալիս է ալմազ, բայց Ռուսաստանի Դաշնություն վերադառնում է արդեն ադամանդ, խնդրում եմ այդ դրա տարբերությունն էլ նշենք, էլի մենք հասկանանք, որ ստեղ դրան հավելյալ արժեք է ստեղծում, պատկերացնում եք ինչքան լավ բան է Հայաստանի համար։ Հիմա մենք ինչ կարող ենք անել հասկանալու համար, որ գազը, մնացած ամեն ինչը թողնենք մի կողմ, հասկանանք ռեալ սեկտորի ինչ հեռանկարներ ունենք այդքան սարքավորում ներկրելուց, մենք ինչ արտադրանքով կարող ենք որոշակի ծավալ ունենալ, որ մի երկրում ներկայացված լինենք։ Եվ մյուս հարցը, որը շատ եմ ուզում, ես էլ ձեզ իմացեք ամեն ինչով այդ հարցում կկանգնեմ ձեր կողքին և ազգային ժողովը, որպես նախարար էկոնոմիկայի, դա բրենդների ինստիտուտի ստեղծումն է, որ պետք է հայկական բրենդներ լինեն։ Հիմա ամբողջ աշխարհում հայերը ոսկերչությունով հայտնի են, բոլոր ուր գնում ես, Վիեննա տեսնում ես հայկական ազգանունով ոսկերչական սրահներ կան առևտրի, գնում ես Մոնակո կա, գնում ես չգիտեմ Նից կան, Ֆրանսիա կա, ինչն է պատճառը, որ Հայաստանը բրենդ չունի, հայտնի, ինչ է պետք անել, պետությունը ինչով պետք է աջակցի, ոնց պետք է հետևենք, ով պետք է դրան այդ ամեն ինչը ձեռքը բռնած տանի միջով բրենդի ինստիտուտի կայացմանը, և ոչ միայն ոսկերչությունը, մենք պետք է բրենդներ ստեղծենք, մեզ պետք է ոնց որ կոնյակով են ճանաչում, ոչ շատ, բայց ինչ-որ մակարդակի, ապա մենք ուրիշ ապրանքներ պետք է այդ մակարդակի ունենանք, որպեսի մեզ ճանաչեն։ Այսքանը, պարոն նախարար, շնորհակալություն։ Համեցեք, շնորհակալ եմ, պարոն Սուրքեսյան, հարցերի համար, սկսենք ներդրման գումարի չափից և ուղեկցումից։ Ցանկացած ներդրող, ով ինչ-որ գումարը ցանկանում ներդնել Հայաստանում, մեր նախարարությունը և մեր ներդրումների աջակցման կենտրոնը պատրաստ են իրեն այդ պրոցեսում ուղեկցել, և մենք ըստ էության, ու հասկանալի է խոսքը, երբ որ որոշակի այդպես ասած ներդրում ասած հասկացության մասին է խոսքը գնում, մենք այդտեղ որոշակի սահմանափակում երբևէ չենք դնել և չենք անում, միշտ պատրաստ ենք աջակցել այդ մարդկանց, թե իրենք ինչով պետք է զբաղվեն։ Այս առումով ես ուզում եմ ասել, որ մենք չունենք այդպիսի մոտեցում, և նույնիսկ փոքր ներդրում կամ բազմաթիվ դեպքեր, երբ որ նույնիսկ փոքր ներդրումների դեպքում մեր ներդրումների աջակցման կենտրոնը այդ գործընթացը իրականացնում է։ Այլ հարց է, թե արդյոք ամբողջ պրոցեսում
բավարար մակարդակով, բավարար ծավալով կամ բավարար հոգատարությամբ են այդ ամեն ինչ անում, թե ոչ, սրա մասին ես դեռևս չեմ կարող վստահաբար պնդում կատարել և հակառակի և իրականացման, բայց իմ ուշադրության կենտրոնում է այդ հարցը, որ մոտեցումը հետևյալն է. Եթե ներդրողը եկավ, մենք այդ ներդրողը ըստ էության ինչ է իրեն պետք, ինքը ոչ միայն պետք է ճանապարհային քարտեզում իմանա, այլ նաև մենք պետք է այդ մարդուն ուղեկցենք և մի շարք ֆունկցիաներ էլ այն ինչ որ ինքը պետք է անի, իր տեղը մենք պետք է անենք, որպեսզի ինքը չընկնի հավելյալ այդ բյուրոկրատական քաշքշուկների մեջ։ Մի շարք ծրագրեր ունենք, որոնք որ ըստ էության տարբեր գումարների ներդրումների դիմաց ենթադրում են որոշակի այսպես ասած պետության մասնակցություն այս կամ այն հարցում, օրինակ ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց ծրագիր է, դա որոշակի շեմ գոյություն ունի, այդ շեմից հետո պետությունը որոշակի տոկոսով, գիտեք, ուրեմն ենթակառուցվածքը 500 միլիոն դրամ է կարծեմ ներդրման մինիմալ չափը, որտեղ պետությունը ուրեմն մասնաբաժին է, այսինքն ենթակառուցվածքի ապահովում քաղաքացիների համար։ Այդտեղ պետք է նշեմ, որ իմ նախաձեռնությամբ առաջիկայում որոշակի, եթե կառավարությունը համաձայնվի, թերևս կկատարենք որոշակի փոփոխություններ։ Հիմա այսպես է ծրագիրը, ասում ենք, գնա դու ներդրում, քո ներդրումը դու արա, քո ենթակառուցվածքը ստեղծի, մենք այդ ենթակառուցվածքի համար քեզ ըստ էության գումար կտանք։ Ես ներողություն եմ խնդրում, երեք Նյու Յորքից մեր ընկերներից մեկը բողոքում էր, որ միտեղ 30 տարի առաջ մի գոմի պես մի բան շատ սահմանամերձ շրջանում 30 տարի, 20 քանի տարի առաջ սեփականաշնորվել է, քանդվում է պատերը, 8 անգամ ավել գինը ասում սեփականատերը, բայց այդտեղ կարևորությունն ինչ է, որ շատ փոքր մասնագիտական հատված է եղել։ Հիմա ուզում են ձեռք բերեն, քանի որ այդտեղ այդ մարդկանց սերունդները մնացել են, որոնք որ այդ մասնագիտությունը ճագարի բաներ այդ ինչ որ ֆերմա է եղել, բայց մարդիկ չեն կարողանում, որտեվ չի ստացվում, ասում ենք ուրիշ տեղ գնացեք արեք, ասում ենք դե արդեն այդտեղ այդ ամեն ինչը կա։ Մեկ էլ այդ ենթակառուցվածք ներդրման դիմաց խնդրում եմ, էլի դա մի քիչ անընդունելի բան, ասեմ ինչի։ Սովետի ժամանակվանից այդքան գործան ա մնացել, մետ այդ գործանների ենթակառուցվածքները իրացրեք, նոր հետո մտածեք նոր ենթակառուցվածքների մասին, որ հայտարարություն է, ինչի՞ համար, ով այդ միտքը տվել։ Այսինքն 10 հազարավոր գործարաններ կա այսօր ձեռքա բերված, չի աշխատում, շենք շինությունն է, կաբելը կա, ջուրը կա, սեփական է, ուրեմն պետքա պետությունը շատ ճիշտ մասնակցություն ունենա, ոչ թե նոր ենթակառուցված ստեղծի, այլ եղածը ի նպաստ բիզնեսի, ի նպաստ այդ տնտեսության, ուրեմն նախարարը ասի։ Պարոն Սուրքյասյան, ես երկու մասի բաժանեմ ձեր հարցը, տեսեք, մի մասը նոր ենթակառուցված նոր բաներին, այսինքն սարի ծերին մարդը հյուրանոց է սարքում, այդ ուրիշ է, ձեր ասած դեպքը նաև, երբ որ ինչ-որ բաներ արդեն կա, հիմա ես կարծում եմ, որ այստեղ կարևոր հարցը կայանում է նրանում, որ եթե մենք հիմա ինչ ենք ասում, մենք ասում ենք դու գնա քո ենթակառուցվածքը սարքի, մենք քեզ գումար կտանք, ոնց ուզում ես սարքի։ Ես կարծում եմ, որ իդեալական տարբերակում պետք է պետությունը այդտեղ աջակցի և այդ ենթակառուցվածքը ստեղծի, այսինքն մենք այդ կամ-կամի հնարավորությունը պետք է տանք, բայց ոչ նախկին կարգավորումներով, այլ մի փոքր նաև պետությանը ժամանակ տալու, որովհետև բյուջետային պլանավորման հարցեր են այդտեղ առաջանում և այլն, այսինքն ինքը մարդ պետք է ընտրի, որ եթե ինքը հյուրանոց է սարքում, սարի գլխին, կամ ինքը կարող է այդ ենթակառուցվածքը իր հաշվին, իր միջոցներով և իր ջանքերով սարքել, հետո մենք փոխհատուցենք մեր չափը, կամ ինքը կա, մենք որպես պետություն մեր վրա պոզիտիվ պարտականություն ենք վերցնում ինչ-որ ժամանակահատվածում, 1-2 տարվա ընթացքում, դա սարքելու, այսինքն իր համար դա… Պարոն Պապանջան, ես չեմ կարող չասել, նայեք, եթե խոսքը գնալու է, վերցնենք օրինակ Իտալիայի տնտեսությունը ուրիշ կառուցվածք ունի, Գերմանիային ուրիշ, Ֆրանսիային ուրիշ, հիմա Իտալիային անդրադառնամ, Իտալիան ունի շատ հստակ մի ծրագիր, որի անունը 1 գյուղ 1 ապրանք, օրինակ մի գյուղում բոլորը նստած կոշիկ են կարում, մի գյուղում բոլորը պլաստմասի հետ են առնչվում, հա։ Ես հիմա ինչ եմ ուզում ասել, եթե մի գյուղի համար այդ ենթակառուցվածքները պետք է ստեղծի, որ ամբողջ գյուղը դրանով զբաղվի, իհարկե պետք է ստեղծեք, բայց եթե մի մարդ եկել է 1000 քառակուսի մետր կամ 3000 քառակուսի տարածքա վերցնում և ուզում է ինչ-որ մի բանով զբաղվի, այդպիսի տարածքներ շատ կա Հայաստանում և այդ տարածքները այսօր
ամպես չի օգտագործում։ Այդ մի գյուղ, մի ծրագիրը հնարավորա դառնա, մենք ի՞նչ կարգի տնտեսական կառուցվածք ենք ուզում Հայաստանում, դա շատ կարա պիտանի լինի։ Դուք ի՞նչ որոշում եք կայացնելու, մեկ գյուղ, մեկ ծրագիրը Հայաստանին հարիրա։ Ես կարծում եմ, որ այս փուլում մենք պետք է ավելի շատ գնանք շուկայի պահանջներից ելնելով, այսինքն եթե շուկան օրինակ ինքը որոշումա, որ այսիշ տարածքում այսիշ կլաստերը պետք է ստեղծվի, իհարկե մենք պետք ուղղորդող մեր նոր արտահանման ռազմավարության մեջ, որը դեռ չենք ընդունել, բայց մշակվում է հիմա, հենց այդ կլաստերների մասին շատ բավականին մեծ չբացեմ շատ փակագծերը, որովհետև դեռ վերջնական չենք ընդունել, բայց խոսակցություն կա դրա մասին, ասենք քիմիական կլաստերի մասին, ադամանդագործության կլաստերի մասին, ոսկերչության կլաստերի մասին, տեքստիլի կլաստերի մասին եւ այլն, եւ այս կոնտեքստում ես ձեր մոտեցման հետ համաձայն եմ, որովհետև մասնագիտացումը որոշակի տարածքներում դա բնականաբար օգնելու է մեզ կենտրոնանալ այդ տեղի վրա եւ զարգացումը ապահովել։ ԱՀ-ի մասով շատ էլի համաձայն եմ ձեր դիտարկման հետ, հենց այդ խնդիրն ենք լուծում։ Երբ որ մենք սարքավորումներին արտոնություն ենք տալիս, այդ սարքավորումները հենց աշխատատեղը ստեղծելու համար, այդ սարքավորումները հենց արտադրություն ստեղծելու համար են, եւ որպեսզի մենք ներմուծումը փոխարինենք արտադրությանը, նախիվարժ պետք է այդ արտադրությունները հիմնվի։ Իսկ այդ արտադրությունները հիմնելու համար բնականաբար անհրաժեշտ են եւ նաեւ նախորդ հարցը, երբ որ ասեցի դիվերսիֆիկացիան, չէ՞, որ ասինքն որ պետք է մեր ապրանքների որակը բարձրանա։ Ապրանքների որակն էլ բարձրանալու համար միայն դրա մասին խոսելով կամ ստանդարտ ընդունելով չեն կարող, պետք է կարտություն ստանան այդ մարդիկ, պետք է այդ մեքենասարքավորումները ժամանակակից կարողանանք ներմուծել, եւ այս ծրագրերը բոլորը ըստ էության այդ ձեր նշած խնդրի լուծման մաս են կազմում։ Բրենդների մասով էլի ամբողջությամբ համաձայն եմ, եւ երկարաժամկետում մեր բոլոր օրենսդրական փոփոխությունները պետք է միտված լինեն այդ խնդրի լուծմանը, ոչ միայն ոսկերչության, բոլոր թեթև արդյունաբերություն, ծանր արդյունաբերություն, բոլոր մեքենաշինություն եւ այլը։ Եթե մենք ուզում ենք երկարաժամկետում հաջողություն ունենանք, միգուցե կարճաժամկետ օգուտներ առանձին դեպքերում կարող ենք այլ եղանակներով ստանալ, եւ երբեմն այդպես էլ անում ենք, բայց ֆունդամենտալ հաջողության համար անպայման պետք են բրենդները եւ մեր օրենսդրությունը հենց այդ տրամաբանությամբ պետք